Եթերում Էպիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ համարոտ։ Երևանի ավականու մանդատ կստանա 3 քաղաքական ուժ, իմ քայլը Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ լույսը։ Ավականու առաջին նիստի օրը Հայկ Մարությանը կդառնա Երևանի քաղաքապետ։ Նիկոլ Փաշինյանն առաջիկայում բանակցություններ կհրավիրի քաղաքական ուժերի հետ, քննարկելու խորհրդանական արտերտընտրությունների ժամանակացույցն ու պայմանները։ Մարտիկ գնում էին կուսակցության առաջնորդի հետևից, մի կողմից սահախտանակ է, մյուս կողմից պատասխանատվություն։ Երբ ավականին սկսի աշխատել, բոլոր ձախողումներն ու դժգոհություններն ուղղվելու են Փաշինյանին, միջազգային դիտորդի գնահատականը։ ԵԱԿ-ի խմբի համանախագահների միջնորդությամբ սեպտեմբերի 26-ին Նյու Յորքում տեղի է ունենալու Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը կբարձրացնի խաղողի մթերման արժեքը եւ գյուղացուց բերքը կընդունի ամենաբարձր գնով։ Կտուժեմ, բայց թույլ չեմ տա, որ ավելի քան 10,000 խաղողագործ ապրուստի խնդիր ունենա, հայտարարել է Գագիկ Ծառուկյանը։ Առանց պատշաճ փաստաթղթերի ստուգման փորձ նավթի վերամշակման գործարանում տեսչական մարմինը վարչական արձանագրություն է կազմել, արմոլն էլ պահանջում է պահպանել օրենքի տառը։ Երևանում մեկնարկել է հայկական ակնաբուժության նախագծի եւ Լոս Անջելեսի մանկական հիվանդանոցի 16-րդ միջազգային համաժողովը, որը նվիրված է ակնաբուժությանը, նեոնատոլոգիային եւ ներզատաբանությանը։ Կներկայացվեն ոլորտում նոր հետազոտությունները եւ լավագույն փորձը։ Մինչև Իրանում վերջին հրաժեշտ են տվել Հաբեկության զոհերին, Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը սպառնացել է ջախջախի չարված հասցնել Միացյալ Նահանգներին եւ Իսրայելին, որոնց մեղադրում են ռազմական շքերթի ժամանակ գրոհելու համար։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից կենտրոնական ընդրական հանձնաժողովի արտահերտնիստում հանձնաժողովի նախագահ Տիգրան Մկուչյանը ներկայացել է Երևան քաղաքի ավականու արտահերտընտրության նախնական արդյունքները։ Ընտրությանը մասնակցել է 12 քաղաքական ուժ, որոնցից ամենաշատ ձայնը հավաքել է Իմ քայլը կուսակցությունների դաշինքը, երկրորդ տեղում է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, երրորդում Լույս դաշինքը։ Արտահերտընտրության վերջնական արդյունքները հանձնաժողովը կամփոփի 7 օր հետո, սեպտեմբերի 30-ին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի արտահերտնիստի օրակարգում մեկ հարց է ընդգրկված. Ամփոփել սեպտեմբերի 23-ին կայացած Երևանի ավականու արտահերտընտրության նախնական արդյունքները։ Առավելագույն ձայներ հավաքած 3 քաղաքական ուժերը՝ Իմ քայլը կուսակցությունների դաշինքը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ Լույս դաշինքը կընդգրկվեն Երևանի ավականու կազմում։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն 25219 կամ 6.95%։ Իմ քայլը կուսակցությունների դաշինք 294,109 կամ 81.5%։ Լույս կուսակցությունների դաշինք 18,112 կամ 4.99%։ Քվյարկելու իրավունք ունեցող ընտրողների հիմնական ցուցակում ընդգրկված 848,346 քաղաքացուց քվյարկությանը մասնակցել է 370,365 ընտրող, այսինքն ընտրողների 43.66%-ը։ Վերջնական արդյունքները կենտրոնական ընտրական հանձնաժողովը կամփոփի սեպտեմբերի 30-ին։ 7-րդ օրը իրականացվի ընտրության արդյունքների վերջնական համփոփում և բնական է կտրամադրվեն մանդատներ, և արդեն դրանից հետո գործում է ոչ կենտրական օրենսգրքի կանոնակարգումները, այլ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի իրավակարգավորումները, որոնք արդեն կանոնակարգում են առաջին նիստի օրը, ժամը, ուրեմն օրակարգը և այլն։ Ինչպես է գնահատում ԿՀ նախագահը ընտրողների մասնակցությունը, նկատվել է արդյոք пассивություն եւ անտարբերություն մայրաքաղաքում ընթացող գործընթացների վերաբերյալ։ Ես դեռ կմնամ որևէ գնահատականներ տալու։ Ընտրողների մասնակցության թիվը ամենայն դեպս ես կարծում եմ խոսում է բավականին բարձր ակտիվության մասին։ Այդ ակտիվությունը այնպես չի, որ դրանք ասում են բարերով, որովհետեւ 3 տեղամասային կենտրոններում էլ կարելի էր հանդիպել, թե ինչ ակտիվությամբ էին ընտրողները մասնակցում քվեարկությանը, և եթե օրվա առաջին կեսին, այսինքն առավոտյան, ստերության մի փոքր ավելի, այսպես ասենք, ավելի քիչ էին այցելում, ապա ստերության կեսօրից բավականին բարձրացավ ընտրողների այցելությունը ընտրական տեղամասեր, ես կարծում եմ բավականին բարձր էր այդ ակտիվությունը, ինչը արտացոլվեց նաև թվային տվյալներում։ Տիգրան Մուկուչյանը տեղեկացրեց, քվյարկության օրը խախտումների վերաբերյալ բազմաթիվ ահազանգեր են եղել, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ տարածքային ընտրական հանձնաժողովները գրավոր դիմում բողոքներ չեն ստացել։ Լիարժեք ծավալով մենք ապահովել ենք բոլոր ընտրական գործընթացների նկատմամբ առավելագույն թափանցիկություն, այսինքն ընտրական օրենսգրքով սահմանված կանոնակարգումներն ամբողջ ծավալով
մինչ այս պահը կատարվել են եւ դրանից հետո եւս շարունակելու են պահպանվել։ Ինչ վերաբերում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի եւ կառույցի աշխատանքի վերաբերյալ վստահությանն ու ընտրողների գնահատականներին, Տիգրան Մուկուչյանը ընդգծեց. Ընտրության մասնակիցներն արդեն գնահատականներ տվել են եւ գնահատականը կառույցի նկատմամբ դրական է։ Արթուր Հակոբյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Մարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը շնորհավորել է իմ քայլը դաշինքի, նշելով, որ կուսակցությունը ընդունում է ընտրության արդյունքները։ Մարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի ուղերձում մասնավորապես ասված է. Սիրելի հայրենակիցներ, կտրականապես մերժելով հասարակությունը սևերի եւ սպիտակների բաժանելու վտանգավոր մոտեցումը, այդուհանդերձ Բարգավաճ Հայաստան կուսակցությունն ընդունում է ընտրության արդյունքները եւ շնորհավորում իմ քայլը դաշինքին։ Ես նաեւ շնորհակալություն եմ հայտնում իմ թիմին սկզբունքային գրագետ եւ կոռեկտ պայքարի համար։ Հույս ունենք, որ երևանցիներին խոստացված բոլոր ծրագրերը կդառնան իրականություն։ Աստված պահապան մեզ բոլորիս։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքից Facebook-ի ուղիղ եթերում խոսել է երեք տեղի ունեցած Երևանի ավականու ընտրությունների մասին։ Այս ընտրությունները ցույց տվեցին, որ քաղաքական պրոցեսները ժողովրդի վերահսկողության ներքո են գտնվում։ Հայտարարել է Փաշինյանը, շնորհավորելով ոչ միայն իմ քայլը դաշնքի քաղաքապետի Թեկնածու Հայկ Մարությանին եւ նրա թիմին, այլև ավականիում տեղի ունեցող ԲՀԿ-ն եւ Լույս Դաշնքին։ Ես ուզում եմ շնորհավորել իմ քայլը Դաշինքի ավագանու անդամներին եւ նրանց նույնպես նույնը ցանկանալ, որ նրանք իսկապես արդարացնեն այս բացառիկ վստահությունը, որ ժողովուրդը տվել է մեզ բոլորիս, որ ժողովուրդը տվել է իմ քայլը Դաշինքին։ Ես ուզում եմ շնորհավորել նաեւ Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, ով նույնպես մաս կկազմի Երևանի ավագանուն, եւ շնորհավորել նաեւ Լույս Դաշինքին, որի ներկայացուցիչները նույնպես ընդգրկված կլինեն Երևանի ավագանուն։ Ավագանիում շատ բարձր եմ գնահատում այն փաստը, որ Լույս Դաշինքի քաղաքապետի Թեկնածու Արտակ Զեյնալյանը շնորհավորել է արդեն իմ քայլը Դաշինքին։ Բարձր եմ գնահատում, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը հայտարարությամբ հանդես է եկել եւ շնորհավորել իմ քայլը Դաշինքին, նույնպես հայտարարությամբ հանդես է եկել ժառանգություն կուսակցությունը, օրինաց երկիր կուսակցություն ընտրություններին մասնակից։ Կներեք, գուցե սպահին նաեւ այլ ուժեր են նման հայտարարություններով հանդես եկել, այս պահին ես ուղղակի ինչքան տեղյակ եմ, այնքան եմ ասում, Նյու Յորքում ժամը 7:30 է, եւ ուզում եմ ասել հետեւյալը առաջիկայում, իհարկե քաղաքապետը, Երևանի նորընտիր քաղաքապետը Հայկ Մարությանը եւ ավագանին կանցնեն քաղաքի գործերին, իսկ մենք կշարունակենք մեր քաղաքական օրակարգի շուրջ քննարկումները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարել է, որ առաջիկայում բանակցություններ կհրավիրի խորհրդանական եւ ոչ խորհրդանական քաղաքական ուժերի հետ քննարկելու խորհրդանական արտահերտ ընտրությունների ժամանակացույցն ու պայմանները։ Կարտրամադրություն, որ դրանք անցկացվեն մինչեւ հաջորդ տարվա հունիս, բայց ընտրությունները պետք է անցկացվեն ավելի վաղ, որպեսզի առավել շուտ սկսենք տնտեսության վերականգնման ընթացքը։ Նյու Յորքում Միացյալ Նահանգների համայնքային կառույցների հայկական կազմակերպությունների բազմաթիվ ներկայացուցիչների հետ հանդիպմանն ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հիշեցնենք, վարչապետ աշխատանքային այցով Միացյալ Նահանգները մեկնել 3 քաղաքացիական պարտքը կատարելուց հետո։ Աշխատանքային այցով Միացյալ Նահանգներում գտնվող Նիկոլ Փաշինյանը հայ համայնքի հետ հանդիպումը սկսում է անկախության 27-րդ տարեդարձի միջոցառումներից տպավորությունները փոխանցելով։ Այդպիսի տոնական մթնոլորտ ամենայն դեպս անկախության հանրաքվեից ի վեր 1991 թվականի հաստատված չէր։ Մեր երկրում իրավիճակ է փոխվել, այդ մասին կարող են վկայել նաև այս սրահում հավաքվածները։ Շեշտում է վարչապետն ու նկատում, որ Հայաստանում սկսվել է օրինականության ու ժողովրդավարության շրջանը։ Ի տարբերություն շատ երկար տարիների, այսօր Հայաստանի Հանրապետությունում չկան տնտեսական մենաշնորհներ, չկան մարդիկ, ովքեր արտոնյալ են օրենքի նկատմամբ։ Հայաստանն այսօր մեծ մարտահրավերներ ունի եւ դրանց լուսման գործում վարչապետը հույսը կապում է նաեւ Սփյուռքի հետ։ Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է հեղափոխության առանցքային իմաստն այն էր, որ քաղաքացին զգար իր դիրքորոշման շրջադարձային ուժը։ Էական չէ, թե ով կլինի Հայաստանի Հանրապետության վարչապետի կարգավիճակում։ Ես կլինեմ, թե որևէ ուրիշ մեկը կլինի։ Ամենակարևոր արձանագրումն այն է, որ այլևս միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին է ազատ, արդար, թափանցիկ ժողովրդավարական ընտրություններով որոշելու, թե ով լինի իշխանություն, ով լինի ինդիմություն։
Գործադիրի ղեկավարը հայ համայնքի առաջ հայտարարում է, որ առաջիկայում պատրաստվում է բանակցությունների հրավիրել խորհրդարանական և ոչ խորհրդարանական քաղաքական ուժերի քննարկելու խորհրդարանական արտահերտ ընտրությունների անցկացման ժամանակացույցն ու պայմանները։ Ըստ էության, տնտեսական և ներդրումային միջավայրը ավելի բարենպաստ լինելու դարձնելու նկատառումով մենք թերևս պիտի աշխատենք ավելի վաղ անցկացնել արտահերտ խորհրդարանական ընտրությունները։ Վերջին 4 ամսում կառավարությունն ամեն ինչ արել է երկրում իրավիճակը կայուն պահելու համար, հավելում է Փաշինյանը։ Հիմա գլխավոր խնդիրը ներդրումների ներգրավվածությունն է։ Դրա համար մենք երկու հիմնական ուղղությամբ ենք գնում. առաջինը հարկային օրենսգրքի և մի շարք տնտեսական օրենսգրքերի բարեփոխումներն են։ Երկրորդ խնդիրը իրապես անկախ դատական համակարգի հաստատումն է։ Արտաքին հարաբերությունների մասով պատրաստվում ենք զարգացնել հարաբերությունները բոլոր միջազգային գործընկերների հետ, բայց դա չի արվելու մեկը մյուսի հաշվին։ Կառավարության ղեկավարը շեշտում է, ամեն ինչ անելու են Ռուսաստանի, Իրանի, Վրաստանի, Եվրամիության ու Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները նոր և ավելի բարձր մակարդակի բերելու համար։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Միջազգային խմբի համանախագահների միջնորդությամբ սեպտեմբերի 26-ին Նյու Յորքում, որտեղ ընթանում է ՄԱԿ-ի գագաթնաժողովը, տեղի է ունենալու Հայաստանի ԱԳՆ Զորաբ Նացականյանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդյարովի հանդիպումը։ Հիշեցնենք, որ երկու երկրների արտգործնախարարների առաջին հանդիպումը տեղի էր ունեցել հուլիսի 11-ին Բրյուսելում։ Այլ թեմաների մասին, Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը սեպտեմբերի 15-ից սկսել է խաղողի լայնածավալ մթերման աշխատանքները։ Ավանդույթի համաձայն մուլտիգրուպ կոնցերնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանը մթերման մեկնարկից առաջ հանդիպել է Արմավիրի և Արարատի մարզի խաղողագործների հետ, հետաքրքրվել նրանց խնդիրներով, հայտնել իր անվերապահ աջակցությունը։ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը կբարձրացնի խաղողի մթերման արժեքը և գյուղացուց փերկը կընդունի ամենաբարձր գնով 1 կիլոգրամի դիմաց 150 դրամ, հայտարարել է Գագիկ Ծառուկյանը։ Նա նաև հայտնել է, որ խաղողի մթերման գործընթացը լինելու է իր ամենօրյա վերահսկողության ներքո։ Մինչև խաղողի ընդունման ավարտը մթերման կայանները աշխատելու են գերհագեցած ռեժիմով։ Գյուղացիներն էլ ինչպես միշտ գումարը ստանալու են բերքը հանձնելուն պես։ Երկարամյա գործակցություն հիմնված փոխադարձ հարգանքի և վստահության վրա։ Ավանդույթի համաձայն մուլտիգրուպ կոնցերնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանը խաղողի մթերման աշխատանքներին ընդառաջ հանդիպելու է գալիս Արմավիրի և Արարատի մարզերի բոլոր այն խաղողագործների հետ, ովքեր արդեն տարիներ շարունակ իրենց բերքը մթերում են Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատում։ Գյուղացիների հետ զրույցում Գագիկ Ծառուկյանը նշում է, որ մշտապես հետաքրքրված է նրանց խնդիրներով և կարևոր այս փուլում եկել է սրտե իր աջակցությունը հայտնելու։ Հարգելի սիրելի խաղողագործներ, առաջին հերթին ուզում եմ իր սրտե ձեր բոլորին ողջունել։ Ավանդույթի համաձայն ամեն տարի Գարնանը և Աշտանը մենք հանդիպում ենք, քննարկում ենք, ինչով կարամ օգտակար լինեմ, որ սա միայն ոչ թե ասենք թե խոսքեր են, այլ իմանալով, որ մենք ոչ թե ձևի մարդ ենք, այլ կյանքի մարդ ենք, հասկանում ենք, գիտակցում ենք և ուզում ենք մեր հնարավորությունները, կապերը, ամեն ինչը օգտակար լինի մեր ժողովրդին։ Ես իմ բոլոր կառույցները և կոնյակի գործանը հանձնել եմ կառավարման, որ ասենք թե կարող եմ ընդհանրապես չխառնվել Տիկին Հարությունյանը որպես տնօրեն և կառավարումը, որ կազմակերպում է, իրենք նայելով կազմակերպեն։ Բայց ես մարդ եմ, որ միշտ ասել եմ, ես իմ ժողովրդի հետ եմ, դրա համար գալիս եմ, լսում եմ, քննարկում եմ խնդիրը, պրոբլեմը և լուծումները։ Իմ ցանկությունը, որ կարողանամ իմ կապերը, իմ հնարավորությունները օգտագործեմ ի օգուտ մեր երկրի հզորացման, տնտեսության զարգացման, ժողովրդի բարեկեցության, որ մարդիկ լավ ապրեն, աշխատեն, դրամատիկ բարձր լինի։ Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատը կբարձրացնի խաղողի մթերման արժեքն ու գյուղացուց բերքը կընդունի ամենաբարձր գնով 1 կիլոգրամի դիմաց 150 դրամ, հայտարարում է Գագիկ Ծառուկյանը։ Նա նշում է, որ չնայած կոնյակի արտահանման արժեքը նույնն է մնացել, սակայն հաշվի առնելով գյուղացու չարչարանքն ու վերջին շրջանի թանկացումները, մտնում է նրանց դրության մեջ, փորձում թեթևացնել հոգսը։ Ինչ որ ձեզ ասում եմ, օդից չեմ ասում, իրոք թանկություն է։ Այո, մենք անցյալ տարի ինչ ընդունել ենք, հիմա համապատասխան մեզ մոտ գները չի փոխվի, կոնյակի մենք, որ ասենք թե արտանում ենք։ Տիկին Հարությունյան, ինչքանով եք վաճառում կոնյակը? 1.3, 1.4, 1 դոլար 30 սենտ, այո, բայց դա էլի ձեր հետ կապ չունի, ինչ ճիշտ հասկացեք, ես երբեք ու երբեք թույլ չեմ տա, որ ասենք թե դուք ձեզ երեխայի վրանից կտրեք, ինչ որ ասենք թե բերեք գումարներ վճարեք, որ տոկոսի տակ մնաք։ Դա ոչ թե նորից խոսքեր եմ ասում, դուք գիտեք, որ երբ որ եղել է ցրտացում, կարկտահարում, որ իմ անձնական գումարները ոչ թե տոկոսով տրվել է ձեզ, խնդրել եք Տիկին Հարությունյանին մի տարի հետաձգել, ես ասում եմ, եթե այդպես է, լրիվ ջնջի, որտեղ այդ մարդիկ եթե շահույթ չունեն,
Մյուս տարի իրենց երեխայի բերնից են կտրելու բերենտանից։ Ջնջեք, խնդրել ենք, որ ասենք, թե եթե կառավարությունը, բանկերը տոկոսով փող են տվել ձեզ և խորհրդանում ենք հարցը բարձրացնել, գոնե տոկոսը սառացրեք, մինչև մյուս տարի հունվար, մայր գումարելի թող մնա, բայց դա չի արվել, բայց ծառուկան իր սեփական գումարը իր անձնական, ասլա ոչ թե հետաձգում է մյուս տարի, ամբողջը ես ջնջում եմ։ Դա եղել է, թե չի եղել է։ Իսկ այսօր նորից ես ասում եմ, որ տեսնելով թանկությունը, ժողովուրդ ջան, ոչ թե ես ընդունել ենք, այսինքն անցյալ տարի 120, այս տարի ամենաբարձրը, իմանալով, որ Ծառուկյանը մենակ է, բայց 10,000, 5,000 այստեղ, 5,000 ասենք թե արձան դաշտավայրում, առավոտ իրիկուն ավելի տակ աշխատելով, կեսը փչացել է, կեսը չորացել է, դրա համար ես հայտարարում եմ 150 դրամով ձեր բերքը մենք ընդունելու ենք։ Ես ձեզ նորից եմ ասում, ոչ թե ես պետք է ինձ թույլ տամ, որ դուք ձեր երեխայի բերանից կտրեք, այլ հակառակը, ժողովուրդ, ես սա հասկանում եմ, պատկերացնում եմ, մեզ մոտ գինը չի թանկացել Ռուսաստանում, բայց կարևորը թող ես դուժեմ, բայց կարևորը 10,000 ընտանիք, որը գոնեք, դա ես իմ ինչ մեծ բան չի, բայց թեթևակի ձեր հոգսերը թեթևացնելու խնդիրն է կարկավոր հասկանալ։ Իմացեք, որ ես միշտ ձեզ հետ եմ, ձեր կողքին եմ, ցանկացած հարցով, որ կարողանամ լավ բան կատարել։ Գագիկ Ծառուկյանը հայտնում է խաղողի մթերման գործընթացն ամբողջությամբ լինելու է իր ամենօրյա վերահսկողության ներքո, մթերման կայանները մինչև խաղողի ընդունման ավարտը կաշխատեն գերհագեցած ռեժիմով, գյուղացիներն էլ ինչպես միշտ գումարը կստանան մերքը հանձնելուց անմիջապես հետո։ Հանդիպման ընթացքում Գագիկ Ծառուկյանն ամենայն ուշադրությամբ լսում է խաղողագործների բոլոր հարցերն ու հնարավորության սահմանում լուծում տալիս դրանց։ Ուրեմն Շերավան գյուղում բերեցին ընդունության ժամանակ, գազը տրուբեկը տապեցին, գազը քաշեցին, ուրեմն իրացուցած մարդկանց տարա, ովքեր որ հանրապետական կուսակցության անդամ, հիվանդները քաշեցին, տրանից առաջ, որ մենք բնակվում ենք, այդտեղ Ուրեմն, եթե կգամ ասպետը կնայ, եթե այդ հարցը անհրաժեշտ է, գյուղացիների, որը կեսին քաշել են, Ծառուկյանը այդ գումարները կտրամադրի ձեր գազը քաշել։ Այսօրվա հանդիպումը շատ դրական էր, մարդիկ լիովին ստացան իրենց պատասխանները, գինը բարձրացրեց, կանգնած մյուս ժողովրդի կողքը, գյուղացու կողքը, կյանքի որ բնակավարում էր, որ ինքը մասնակից է եղել, դրական լիսկերը հաղորդել, մեծատարով մարդ։ Մեծատարով մարդ, բարերար մարդ, որ սեզբան գյուղացման ոչ մեկ էլ չի անում։ Մարդը կալմա, ինչ հարցեր կա, եթե դիմում ենք, երևակայելը չէ բարձեն լսացել։ Թող բոլոր մթերող կազմակերպություններն ըլեն ինձ եւ ոնց որ ինքնա։ Հանդիպեցինք, շատ լավ անցավ, շատ գեղեցիկ, շնորհակալություն պարոն Ծառուկյանին իր աջակցությունը ցույց տալու հայ գյուղացում։ Մենք գնային աճենք սպասում, նա ավելացրեց։ Եթե ինքը չլնես մեր մարզի խաղողի կեսը մնա գետնն, ուղղակի հիացած են իրա ամեն ինչով։ Հայաստանում եթե մի քանի հոգի լինեին, շատ լավ կլիներ, բայց չկա, չենք գտնում նման մարդ։ Գործարաններում այդ գինը չկա, միայն ինքը ներկայացրեց, որ այդ գնով է ընդունելու, կումիշտ սպասելիքները շատ մեծ էլ է իրանից, ու ամեն տարի ամեն մի բանով միշտ մեզ աջակցել է, ու միշտ բարձր է գինը վերցրել։ Հոգեպես, ֆիզիկապես, ինչ ասեմ, մարդ ոնց որ երան տա, որ գիտես, թիկունքի դարձել մարդ կա կանգնած, ձեր, էլի, վստահելի մարդ կա, որ կարաս հույս տնես վրեն ու քո գործն, ամեր համար լավ լինի, ամեր համար։ Ժողովուրդը կողմ մնաց, մենք հիմա ասենց թե նենց ինչ էլ որ լինում է, մեր զավոդը ոնց որ մեր սեպագանն էլ լի, կարողանում ենք բերենք, ժամանակին հանձնենք, ժամանակին էլ փողը ստանում ենք։ Ամեն հարցով մեր կողքին կանգնած է, դա վկայում այսօրվա մեր հավաքված ժողովրդի այսօրվա ասենք ջերմությունը, իր խոսքին, իր գործի նկատմամբ։ Նույն բանը այսօր ինքը նորից կրկնեց, որ ես կտուժվեմ, բայց ժողովրդի կողքին կկանգնեմ։ Շնորհակալ ենք գնի բարձրացման համար, թող ընդօրինակ են մյուս գործարանները նույն ձևի։ Գագիկ Ծառուկյանին սպասող խաղողագործների թիվը մեծ է նաև Արարատի մարզում, Ասիսի մթերման կայանում հավաքված գյուղացիների հետ հանդիպմանը նա նշում է, որ հաշվի առնելով տարիների ավանդույթը մթերման մեկնարկից առաջ եկել է հետաքրքրվելու նրանց խնդիրներով և հայտնելու իր անվերապահ աջակցությունը։ Ավանդույթի համաձայն ամեն տարի
Գարնանը գալիս ենք տեսնելու ոնց է սկսում, ինչ անհրաժեշտ բանապետ, որը դա ոչ թե ամեն անգամ շեշտում ենք, այլ գիտենք, ինչ պետք է արվի Գարնանը, ինչ պետք է արվի Աշտանը։ Հիմա իմանալով, քանի որ ես ձեզ նորից բոլորիդ ուզում եմ ասել, իմանալով, որ ես իմ բոլոր կառույցները տվել եմ կառավարման այս 15 տարիա։ Ես կարամ չգամ, համապատասխան տնօրենը, իրազենք ղեկավարը գան, ձեր հետ պայմանավորվեն, աշխատեն ըստ կարգի, ասենք թե ինչ որ պետք է իրենք կազմակերպեն իր գործերը, բայց քանի որ ես ասել եմ, որ իմ ժողովրդին շատ սիրում, հարգում եմ, իմ ժողովրդի հետ եմ, ոչ թե մենակ ես իմ մասին եմ մտածում, դուք ինչ ճիշտ հասկացի, իմ ցանկացած խոս դա գործ է, ոչ թե ճարտար գալի խոսում գնում եմ, այլ ամեն իմ ասածի համար ես պատասխան եմ տալի, ինչ որ ասել եմ, կարամ ես տուժեմ, բայց հանուն իմ ազգի, իմ ժողովրդի, որ աստված վերևից նայում է, ամեն մարդու արարք, ոյդ տվյալ մարդու համար չորը կանաչացնում է, փակ դռները բացում է, ես հավատացյալ մարդ եմ, ադաթով, ավանդույթով, սրբությամբ, եւ դրա համար ասենք ես իմ խղճի առաջ պետք է այսօր գայի ձեզ տեսնեի։ Արատի մարզից խաղողի բերք մշակող ավելի քան 5000 գյուղացի է գործակցում Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատի հետ, եւ քանի որ խաղողագործությունը նրանց ապրուստի հիմնական միջոցն է, բերքն էլ մշակում են դառը քրտինքով, որոշում է կայացվել խաղողնի համեմատ մյուս մթերողների ընդունել ամենաբարձր գնով։ Գագիկ Ծառուկյանի հայտարարությունը խաղողագործները բուրըն ծափերով են ընդունում։ Ես դնել եմ ամենաբարձր գինը, թող իմ համար դժվար լինի։ Իմ համար, այլով, քանի որ այսօր գայնակի գինը չի բարձացել, բայց իմեր Հայաստանում թանգությունը, ձեր արած դրածը չարչանքը կեսը կարկուտն է խփել, կեսը ջրից է խփել։ Դրա համար ես հասկանալով ձեզ, իմանալով, որ Ծառուկյանը միշտ ձեր հետ է, չի ուզում, որ դուք ձեր երեխայի վերանից կտրեք, նեղություն քաշեք, Ծառուկյանին տաք։ Ծառուկյանը դրա համար այսօր հայտարարում է 150 դրամով ձեզ։ Կազմակերպեք, սաբրե։ Ոչ թե Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում եզակի մարդ ես, պարոն Ծառուկյան։ Եզակյան, դու չես մեր հալը ցուցակ։ Պահապան, աստված։ Լավ եղեք, հիմա ցուցակագրեք, որ հերթ չկանգնեք, գյուղերով բաժանեք, բերեք ձեր խաղողը հանձնեք, ձեր գումարները հաստատեք, գնացեք ձեր հոգսեր օգացեք։ Գագիկ Ծառուկյանի հետ յուրաքանչյուր հանդիպում խաղողագործներին լավատեսությամբ է համակում, ասում են, լուծում է ստացել իրենց մտահոգող ամենակարևոր հարցը. ամբողջ տարի մեծ չարչարանքով մշակած խաղողը դաշտում չի մնա, բերքից ստացված գումարով էլ կլուծեն խնդիրներն ու կհոգան տարվա ապրուստը։ Շատ լավ է, Աբրի Ծառուկյանը դերազանց գին գնահատեց, որովհետև ոչ մի տեղ ես գինը չկար, ամենաշատը Ծառուկյանը տվավ, բոլորս էլ գոհ էինք, շատ էլ ծափահարելով, ուրախ-ուրախ ժողովրդը կբերեն կանձնեն իրենց խաղողը, իսկական ժողովրդի հետ ապրող ժողովրդի լավն ու վատը, ցավն ու դարդը իմացող մարդ է։ 150 ասեց կընդունեմ, որովհետև երեխա ունեք, տանջվել եք, հող եք մշակում, այսպես, այնպես մարդը բարձացրեց այդքան, ապրինքը։ Ես հենց եզակի մարդ, ոչ թե Հայաստանում, ամբողջ աշխարհում գոյություն ունի։ Ազնվությամբ ասեմ, այդ մարդը, այն մարդն է ժողովրդական, բարեգործություններ անեմ, օգնեմ անապահով ընտանիքներին, սպորտմեններին, երիտասարդությանը, ուսանողությանը, եկեղեցիները կառուցում։ Որսենց անպայման, սա ժողովրդի դրության մեջ մտավ Ծառուկյանը, վաղոր 2950-ով ինքը ժողովրդի դրության մեջ մտավ։ Նեղ օրերի ընկեր, իրոք պարոն Ծառուկյանն է, իրոք շնորհակալ ենք, ամեն հարցում, գործում, հույս, հավատ, սեր, կա այդ մարդու մեջ, մենք սրտանց, իրոք շատ ուրախ ենք, ուրախ սրտով էլ գնում ենք դուք։ Ես գոհ շնորհակալ եմ այդ մեծ անձնավորությունից, որովհետև ինքը մտնում է մեր դրության մեջ։ Բարձացումը էլ շատ նշանակություն ունի ժողովրդի համար, որովհետև հոգսերը շատ են, ծախսերը շատ են, էլի ինչ-որ մի հարց կարանք լուծել։ Էլի փառք Աստու, որ Ծառուկյանը ընդառաջ գնաց ժողովրդին։ Շատ ուրախացա։ Նրա համար ժողովուրդը այս տարի ծրդահարություններով կարգուտ է խփել, ժողովուրդի հաղողը քիչ է, ու դրա համար բարձրացնելու գուկա տեղը փակ է։ Կարևոր խնդիրը դա էր, որ գումարը բարձրացվեց։ Մարդը ամեն տարի մեր խաղողը ընդունում է, փողը ժամանակին տալիս է, դրա համար գոհ ենք իրանից։ Ինչ էլ աս տարիներին էլ մեզ այսպես գոհ է պատասխանել միշտ։
Այսինքն վճարել է տեղում, ընդունել է շատ նորմալ, եւ կարգապահությունը եւ ամեն ինչ։ Եվ գումարն ավելացրեց, նորից հույսով ենք, որ նույն ձևի շատ լավ ձևով կհանձնենք։ Մարդ մեծատարով հայ անձնավորությունը այդքան բան ուրիշ բան չի կարաս ենք։ Լավ մարդ, ժողովրդի կողքին կանգնած, այդքան բան։ Պարոն Ծառուկյանը եկա, մեկ վարկյան բոլորի հարցերը լուծեց։ Ընդունեց խաղողը, բարձր գնով եւ գնաց։ Ժողովրդն էլ էտա պետք։ Հրաժեշտից առաջ Գագիկ Ծառուկյանը հանձնարարում է կոմբինատի տնօրինությանը խաղողի մթերման ամբողջ գործընթացը կազմակերպել բարձր մակարդակով, ընդառաջել գյուղացիներին ցանկացած հարցում։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Աշխատանքային այցով Ֆրանսիայում գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Շամոնի քաղաքում մասնակցել է ամենամյա մտքերի գագաթնաժողովին հանդես գալով որպես գլխավոր բանախոս։ Քնարկում է ծավալվել համաշխարհային տնտեսության զարգացման միտումների, ներդրումային հնարավորությունների եւ ժամանակակից աշխարհի մարտահրավերների առաջնորդության եւ ռազմավարական որոշումներ կայացնելու շուրջ։ Նախագահ Արմեն Սարգսյանի մոտեցումներն ու առաջկաշած գաղափարները ջերմորեն են ընդունվել մասնակիցների կողմից։ Հանրապետության նախագահ գագաթնաժողովի կազմակերպիչների հետ հանդիպման ընթացքում պայմանավորվածություն է ձեռք բերել Հայաստանում նման համաժողով անցկացնելու վերաբերյալ։ Նախագահ Սարգսյանը հանդիպումների ընթացքում ներկայացրել է մեր երկրի մրցակցային առավելությունները, ընդգծելով նրա կամրջող դերը Եվրամիության եւ Եվրասիական տնտեսականության միջև, որը օտարերկրյա գործարարների եւ ներդրողների առջև բացում է նոր եւ լուրջ հնարավորություններ։ Շարունակում ենք թողարկումը։ Բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի աշխատակիցները առանց օրինական փաստաթղթեր ներկայացնելու փորձել են ստուգումներ անցկացնել Արմոյլ ընկերությանը պատկանող նավթամթերքի վերամշակման գործարանում։ Այսօր բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնում կայացած նիստին հայտարարել են Արմոյլի ներկայացուցիչները։ Տեսչական մարմինը իր աշխատակիցների մուտքը գործարան թույլ չտալու առնչությամբ Արմոյլ ընկերության դեմ վարչական վարույթ է հարուցել։ Այսօր նիստին Արմոյլը մանրամասը ներկայացրել է իր բոլոր փաստարկները։ Տեսչական մարմինը առաջիկայում կհրապարակի այդ դեպքով իր որոշումը։ Հիշեցնենք, որ նախկինում տեսչական մարմինը մի քանի անգամ բեկանել է Արմոյլ ընկերության դեմ իր իսկ կայացրած վարչական ակտերը։ Բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնում այսօր քննարկվեց Արմոյլ ընկերության դեմ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրությունը։ Տեսչական մարմնի աշխատակիցները սեպտեմբերի 3-ին, 6-ին եւ 14-ին փորձել են ստուգում իրականացնել Արմոյլ ընկերությանը պատկանող նավթամթերքի վերամշակման գործարանում, սակայն ըստ Արմոյլի ներկայացուցիչների չեն ներկայացրել օրինական փաստաթղթեր եւ մերժվել են։ Սեպտեմբերի 3-ին եկել են ինձ մոտ ստուգման լուծարված մարմնի վկայականով։ Սեպտեմբերի 6-ին եկել են ինձ մոտ ստուգման մի հատ տեղեկանքի, որ պարզ չի այդ ներսի գրված անձնավորությունները ովքեր են։ Իսկ սեպտեմբերի 14-ին, որ եկել են, հրաման ունեն օգոստոսի 31-ին։ Եթե դուք հրաման ունեցել եք օգոստոսի 31-ին, ինչի սեպտեմբերի 3-ին դուք չեք ներկայացրել։ Նախկինում բնապահպանության նախարարության ենթակայության տակ գտնվող բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմինը լուծարվել է դեռևս այս տարվա ապրիլին։ Տեսուչները երկու անգամ Արմոյլ գնացել են այդ լուծարված մարմնի վկայականներով։ Երրորդ անգամ սեպտեմբերի 14-ին ստուգման գնացել են արդեն թարմացված փաստաթղթերով, սակայն տեսուչների նոր փաստաթղթերը, նույնն է թե պաշտոնի անձնագրերը, հաստատված են եղել միայն բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի ղեկավար Արթուր Գրիգորյանի կողմից։ Մինչդեռ ըստ օրենքի դրա համար անհրաժեշտ է տեսչական մարմնի կառավարման խորհրդի հաստատ Խորհրդի 12 հոգանոց կազմում է նաև էներգետիկ ռեսուրսների եւ բնական պաշարների նախարարը, ում եւս Արմոյլը դիմել էր։ Պատասխան ենք ստացել էներգետիկ ենթակառուցների բնական պաշարների նախարար պարոն Գրիգորյանից, որ ոչ մի կառավարման խորհրդի նիստ չի եղել, պաշտոնի անձնագրեր չի հաստատվել։ Կայքեջում վերջին նիստը ընդերքի տեսչական մարմինը տեղի ունեցել 2018 թվականի փետրվարի 15-ին այդ պաշտոնի անձնագիրը հավանություն չի արժանացել կառավարման խորհրդի եւ մենք իրավական հիմնավորումներ ունեինք արդեն պնդելու որ այդ մարդկանց կողմից ստուգումները կարող են հետագայում համարվել անօրինական քանի որ նրանք այդ լիազորությունները չունեն Արմոյլի ներկայացուցիչները շեշտում են թաքցնելու ոչինչ չունեն մենք ոչ թե խոչընդոտել ենք մենք խնդրել ենք Ընկերներ, եկեք շարժվենք օրենքով։ Մենք տղաներին անձամբ մի քանի անգամ խնդրելով իրանք չէին էլ գալի, բայց խնդրելով մենք ենք կտարել մեր Արմոյլի տարածքը, ցույց ենք տվել, որ ձեր մեջից, տղաների մեջից կարծիք դուրս գալ, մենք այնտեղ ուրիշ բան չենք կարոց։ Մենք կարոցը վերջացել ենք։ Բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի ղեկավար Արթուր Գրիգորյանն առանց կառավարման խորհրդի որոշման իր աշխատակիցներին պաշտոնի անձնագրեր տրամադրել է, հիմնավորեց իրավահաջորդության հանգամանքով։ Մեր դիրքորոշումը նաեւն է, որ խոսքը չի վերաբերում նոր պաշտոնի անձնագրերի հաստատմանը, եւ ես չեմ հաստատել նոր պաշտոնի անձնագրերը, ես պարզապես որպես իրավահաջորդ կառույցի ղեկավար
վերահաստատել եմ, այսպես հին պաշտոնի անձնագրերը, որպեսզի տնտեսվարողների մոտ կասկածներ չառաջանան իրավազորության հարցի վերաբերյալ։ Ահա, միայն ձեր վերահաստատելով չի կարող այդ իրավիճորդությունը ապահովել, այսինքն դուք ըստ էության, եթե հաստիքացուցակ եք վերահաստատում, հա, նախկին աշխատողների, ստեղծում եք այդ իրավահաջորդության մեխանիզմները, որի լիազորությունը միանշանակ տեսչական մարմնի ղեկավարը չի, որ պիտի իր տեսչության համար անի։ Այսինքն դա կառավարությունը պետք է այդ ընթացքը տա։ Լսելով Արմոյլի բոլոր փաստարկները, բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի ղեկավարը հայտարարեց, որ գործի ելքով ընդունվելիք ակտը Արմոյլին կներկայացվի պատշաճ կարգով։ Հիշեցնենք, նախկինում տեսչական մարմինը մի քանի անգամ արդեն բեկանել է Արմոյլ ընկերության դեմ իր իսկ կայացրած վարչական ակտերը։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հայաստանի Հանրապետությունում բնական գազի գնի ձևավորման վրա ազդեցություն ունեցող բաղադրիչների և գործոնների ամբողջական ուսումնասիրություն իրականացնելու նպատակով վարչապետի որոշմամբ ստեղծվել է աշխատանքային խումբ, որի կազմում են Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարար Արթուր Գրիգորյանը, Գազպրոմ Արմենիա ընկերության գլխավոր տնօրենը։ Հիշեցնենք, որ Հայաստանի վարչապետի և Ռուսաստանի նախագահի վերջին հանդիպման ընթացքում Վլադիմիր Պուտինը հայտարարել էր, թե իրենք Հայաստանին ամենացածր $150 սակագնով են գազմատակարարում։ Նիկոլ Փաշինյանն էլ նշել էր, որ բաժանորդներին այդ գազը միևնույնն է հասնում է շատ բարձր գնով։ Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը հաստատել է Հայկակ Արշամյանի թեկնածությունը հիմնադրամի գործադիր տնօրենի պաշտոնում 3 տարի ժամկետով։ Հիմնադրամի գործադիր տնօրենի պաշտոնի համար հայտարարված մրցույթի համար հայտերի ընդունման ժամկետն ավարտվել էր օգոստոսի 31-ին, ստացվել էր 42 հայտ 7 տարբեր երկրներից, հաղթող էր ճանաչվել Հայկակ Արշամյանը, որի թեկնածությունը առաջադրել էր հոգաբարձուների խորհրդի հաստատմանը։ Արշամյանը հուլիսի 2-ին նշանակվել էր վարչապետի խորհրդական։ Աշխարհում և տարածաշրջանում կատարվող իրադարձությունների մասին Իրանի հետախուզությունը ահվազի ահաբեկության կազմակերպիչներին ջախջախիչ պատասխան գտա։ Ահաբեկիչներն ու վարձկանները անմեղ մարդկանց արյունը թափեցին, այդպիսով փորձելով փոխհատուցել Իրաքում, Սիրիայում 7 այլ երկրներում իրենց տերերի հաջորդական պարտությունները, հայտարարել է Իրանի հետախուզության նախարար Մահմուդ Ալավին։ Նախարարը շեշտել է, որ սարսափելի հանցագործության կազմակերպիչները պետք է իմանան, երկրի հետախուզության ուժերը ջանք չեն խնայի հարցակման մեղավորներին գտնելու և պատժելու համար։ Ահաբեկության զոհերի հիշատակին Իրանում ՍԿՕ-ը է հայտարարվել։ Միջազգային լրահոսին հետևել եմ գործընկեր Ֆրիդա Ղազարյանը։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի փոխհրամանատար բրիգադի գեներալ Հոսեյն Սալամին հայտարարել է, որ Իրանը պատրաստ է ջախջախիչ պատասխան տալ Միացյալ Նահանգների և Իսրայելի գործողություններին։ Սակայն ահաբեկության պատասխանատվությունը ստանձնել են Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման զինյալները։ Իրանի զինված ուժերի պաշտոնական ներկայացուցչի խոսքով ահվազում գրող ձեռնարկած ահաբեկիչները պատրաստվել են Պարսի ծովի երկու երկրների կողմից։ Նրանք կապված են Միացյալ Նահանգների և Իսրայելի արտաքին հետախուզության Մոսադ ծառայության հետ։ Վաշինգտոնը մերժել է Իրանի մեղադրանքները, իսկ Թելավիվը առայժմ չի մեկնաբանել այդ հայտարարությունները։ Մակում ԱՄՆ մշտական ներկայացուցիչ Նիկի Հեյլին ընդգծել է, որ ահաբեկության մեղավորներին գտնելու համար Իրանի նախագահ Հասան Ռոհանին լավ կլինի հայելու մեջ նայի։ Նա նշել է, որ ԱՄՆ-ն դատապարտում է ցանկացած ահաբեկչական գրոհ, որտեղ էլ այն կատարված լինի։ Հեյլին հավելել է, որ ԱՄՆ-ն չի ձգտում փոխել ռեժիմը Իրանում կամ որևէ այլ երկրում։ Իրանի կառավարությունն այսօր ՍԿՕ-ր է հայտարել երկրում ահվազ քաղաքում զորահանդեսի ժամանակ տեղի ունեցած ահաբեկության զոհերի հիշատակին։ Իրանի Իսլամական Հանրապետության կառավարությունը ցավակցություն է հայտնում Խուզիստանի նահանգի մարդկանց և միջադեպի հետևանքով զոհվածների և դուժասների տարապող ընտանիքներին կոչ անելով բոլոր կառավարություններին, հատկապես հարևան երկրներին, հստակ վճռական միջոցառումներ իրականացնել ահաբեկչական խմբավորումներին դիմագրավելու համար։ Ահաբեկությունը տեղի ունեցել շաբաթ առավոտյան զինվորական շքերթի ժամանակ, որի հետևանքով 28 մարդ զոհվել է եւս 60-ը վիրավորվել։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 73-րդ նստաշրջանի շրջանակում պատրաստակամություն է հայտնել հանդիպելու Իրանի նախագահ Հասան Ռոհանիի հետ, եթե բանակցությունները կառուցողական լինեն։ ԱՄՆ պետքարտուղար Մայք Պոմպեոյի համաձայն նախագահը բավականին պարզ է արտահայտվել. Եթե Իրանի հետ բանակցությունները կառուցողական լինեն, ապա նախագահն ուրախ կլինի անցկացնել դրանք։ Սեպտեմբերի 25-ին Դոնալդ Թրամփը ելույթ կունենա ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովում, իսկ հաջորդ օրն անձամբ կվարի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի խոսքով Միացյալ Նահանգները շարունակում է աջակցել դեմոկրատական միություն կուսակցությանը և Սիրիայի դեմոկրատական ուժեր կոալիցիային, որոնց Թուրքիան համարում է հանրապետությունում արգելված Քրդստանի աշխատավորական կուսակցության սիրիական ճյուղավորումը։ Նման քայլերը վնաս են հասցնում տարածաշրջանի հավասարակշռությանն ու նրա ժողովուրդների միջև խաղաղությանը, և պետք է դադարեցվեն, հավելել է Էրդողանը։ Բացի այդ, նախագահը նշել է, որ թուրքական կողմը ակնկալում է նաև Ռուսաստանի աջակցությունը ահաբեկչական կազմակերպությունների դեմ Թուրքիայի պայքարում։
Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը հեռախոսազրույց են ունեցել, որի ընթացքում Պուտինը հայտնել է Սիրիային S-300 համակարգեր մատակարարելու մասին։ Օրեր առաջ Սիրիայում ռուսական Il-20-ներ ոչնչացվել Մեյմիմի ավիաբազա վերադառնալու ճանապարհին Սիրիական S-200 հակաօդային պաշտպանության համակարգից արձակված հրթիռից։ Կրեմլի ղեկավարի խոսքով ռուսական Il-20-ի ոչնչացման համար պատասխանատու է Իսրայելը։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հայտարարել է, որ առաջիկա 2 շաբաթվա ընթացքում Սիրիային կփոխանցվի S-300 ժամանակակից զենիթ-հարթիռային համալիրը, որն ունակ է որսալ օդային հարձակման միջոցներն ավելի քան 250 կիլոմետր հեռավորության վրա, ինչպես նաև կարող է ոչնչացնել մի քանի օդային թիրախ։ Մոլդովայի համանդրական դատարանը ժամանակավորապես հերացրել է Իգոր Դոդոնին նախագահի պաշտոնից։ Սեպտեմբերին վարչապետը Դոդոնին էր առաջարկել 2 նախարարի թեկնածություն, սակայն նախագահը դեմ էր արտահայտվել նրանց։ Մոլդովայի համանդրության համաձայն նախագահն իրավունք ունի 1 անգամ մերժել վարչապետի ներկայացրած թեկնածությունները։ Երկրորդ անգամ մերժելու դեպքում նրան կարող են ժամանակավորապես հերացնել պաշտոնից, որպեսզի նախարարների նշանակման մասին հրամանագիրը կարողանա ստորագրել կամ խորհրդարանի, կամ կառավարության ղեկավարը։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Կրկին անդրադառնանք Երևանի ավականու արտահերտընտրություններին եւ ներկայացնենք արձանագրված խախտումների մասին պաշտոնական տեղեկություն։ 2018 թվականի սեպտեմբերի 24-ի ժամը 12-ի դրությամբ դատախազությունում ձևավորված աշխատանքային խմբում ուսումնասիրվել է Երևանի ավականու արտահերտընտրությունների նախապատրաստման եւ անցկացման ընթացքում կատարված ընդդրական իրավախախտումների վերաբերյալ մամուլի 73 հրապարակում դատախազության թեժգծին կատարված 3 ահազանգ, սոցիալական ցանցերում քաղաքացիների 4 գրառում։ Վարչական վարույթ է ձեռնարկվել 1 դեպքով, արձանագրվել է քաղաքացու կողմից ոստիկանություն դիմում, հաղորդում ներկայացնելու, ահազանգ կատարելու եւ ոստիկանության աշխատակցի կողմից զեկուցագիր ներկայացնելու 161 դեպք։ Դրանցից ենթադրյալ ընդրական իրավախախտման վերաբերյալ վերացական եւ ընդհանուր բնույթի տեղեկություններ են պարունակել եւ ստուգողական գործողություններ կատարելու նպատակով ոստիկանության կողմից ստուգվել կամ ստուգվում են 194-ը, որի արդյունքում առերեվույթ ընդրական բնույթի հանցագործությունների փաստերը տնշող մեծամասնության դեպքում արդեն իսկ հերկվել են։ Նկատի ունենալով, որ 42 ընդրախախտումների վերաբերյալ տվյալները առերեվույթ համապատասխանել են, ընդրական հանցագործությունների հատկանիշներ հանձնարարվել է դրանց կապակցությամբ նախապատրաստել նյութեր։ Քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչությունում եւ Երևան քաղաքի վարչական շրջանների քնչական բաժիներում էլ 2018 թվականի սեպտեմբերի 23-ին ժամը 24-ի դրությամբ ստացվել է 24 հաղորդում ահազանգ Երևան քաղաքի ավականու արտահերտընտրությունների ընթացքում արձանագրված ընտրախախտումների վերաբերյալ, որոնք առերևույթ պարունակում են քրեական օրենսգրքով նախատեսված հանցագործության հատկանիշներ։ Քնչական կոմիտեի տարածքային ստորաբաժանումների վարույթում գտնվող նյութերից 16-ը վերաբերում է կրկնակի քվեարկության փորձին, իսկ 7-ը քվեարկության գաղտնիությունը խախտելուն։ Ականատես դիտորդական խմբի անդամներն ամփոփել են Երևանի ավականու ընտրությունները։ Վերջին տարիների ընթացքում ազատ ու թափանցիկ ընտրություն որակելով այդուհանդերձ որոշ խախտումներ եւ խնդիրներ արձանագրել են։ Ասում են, խախտումները հիմնականում տեխնիկական բնույթ են ունեցել, որոշ տեղամասերում բացակայել են թե քարտակները, իսկ կարգի կահավորված չեն եղել, անճշտություններ եղել են նաեւ ցուցակներում։ Ընտրախախտումների եւ ընտրության ընթացքի մասին դիտորդների վկայությունները ռեպորտաժում։ Նախկին ընտրություններից Երևանի ավականու արտահերտընտրությունները խիստ տարբերվում էին։ Նրանք անցել են հանգիստ մթնոլորտում, թափանցիկ պայմաններում ու առանց լուրջ խոչընդոտների եւ ընտրակեղծիկների։ Արձանագրում են ականատես դիտորդական խմբի անդամները։ 2017-ի ավականու ընտրություններին մասնակցել էր ընտրելու իրավունք ունեցողների մոտ 40%-ը։ Այս անգամ 2.5%-ով կամ 25,000-ով ընտրողների թիվն ավելացել է։ Տասովչիկների բրիգադները, որոնք ծանր հիվանդ տատիկ պապիկներին գրկած բերում էին տեղամաս, որպեսզի անհրաժեշտ քվեն ապահովեին, չկային այդ ճնշումներ ազատ ընտրողների նկատմամբ։ Լևոն Բարսեղյանի խոսքով այս օրերին Երևանցիների գրեթե 15-20%-ը քաղաքից դուրս էր եւ դա ազդել է ընդհանուր թվի վրա։ Ասպարեզ ակումբի նախագահն անլուրջ է համարում բոլոր խոսակցությունները, թե քաղաքացիները չեն գնացել քվեարկության, որովհետեւ չեն վստահում գործող ուժերին։ Երբ ընտրություններին չմասնակցողը հնարավոր է, որ համարում է, որ իր մասնակցությունը իմաստ չունի, ով էլ ուզում է ընտրվի, իր համար տարբերություն չկա, ինքը շատ անտարբեր է, չի մասնակցում, ինքը չի կարող նաև հետագայում բողոքի կամ քննադատության համար հայտունակ լինել։ Մյուս խումբը նրանք են, ովքեր բացարձակ վստահում են ընտրական համակարգին և համարում են, որ ով էլ ընտրվի առանց իրենց մասնակցության, իրենց համար ընդունելի կլինի։ Մոտ 230 քաղաքացու անուն չի եղել ցուցակներում, 18 ընտրատեղամասերում սարքի տեխնիկական խափանում է գրանցվել։ Թե քահարթակների ու հաշմանդամություն ունեցողների համար կահավորանքը որոշ դեպքերում հարմարեցված չի եղել։ Ականատես դիտորդները նշում են, խախտումների 59%-ը թե քահարթակների բացակայության հետ էր կապված։ Տոկոսային առումով երկրորդ մեծ խախտումների շարքը համալրում է ընտրատեղամասերի սխալ կահավորումը։
Գրանցման հետ կապված եղել են բազմաթիվ խնդիրներ, մոտ 705 դեպք արձանագրել ենք եւ գրանցման խնդիրներ են ունեցել դիտորդները, արձանագրվել են ընտրողների ընտրողին օգնելու կարգի խախտումներ, մոտ 40 դեպք, քվեարկության գաղտնիության խախտումներ, մոտ 30 դեպք։ Դիտորդների խոսքով ինչ որ հարցերում թերացել են նաև որոշ հանձնաժողովների նախագահներ։ Խոսքը տեղեկացվածության եւ ընտրական կարգ ու կանոնի պահպանման մասին է։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Երևանի ավականու արտահերտությանը մասնակցած քաղաքական ուժերի ներկայացուցիչներն այսօր ամփոփել են արդյունքները, իրենց գնահատականները տվել դրանց անցկացման վերաբերյալ եւ խոսել հետագա քայլերից։ Քաղաքական ուժերի ներկայացուցիչներն արձանագրել են, որ այս ընտրություններում ժողովուրդն ազատորեն արտահայտել է իր կամքը։ Իմ քայլը Դաշնքի ներկայացուցիչ Վահան Կոստանյանիի գնահատմամբ ընտրությունները ցույց տվեցին, որ այս մտնոլորտը նպաստավոր է արտահերտ խորհրդանական ընտրություններին գնալու եւ պայքարը քաղաքական գաղափարների հիման վրա կառուցելու համար։ Անի Սամսոնյանն է լույս Դաշնքից հայտնել, որ իրենք կարևոր են համարում Հորդանական ընտրությունների շուտափույթ անցկացումը եւ միանշանակ մասնակցելու են դրան։ Նա նաեւ նշել է, որ ընտրությունների արդյունքում իրենք դարձել են ընդդիմություն։ Պարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ Արման Աբովյանը շնորհակալություն է հայտնել երևանցիներին մասնակցության համար եւ հույս հայտնել, որ հաղթողը հետամուտ կլինի իր բոլոր խոստումների կատարմանը։ Մեր հիմնական խնդիրը երևանցիների շահերը պաշտպանելն է։ Դա է լինելու այն հենարանը հիմնական, որից բխելու են մեր մնացած բոլոր գործողությունները։ Տեղի ունեցան ընտրություններ, ժողովրդի կամքով ձևավորվեց իշխանություն եւ ժողովրդի կամքով ձևավորվեց ընդդիմություն։ Այստեղ մենք արդեն գործ ունենք դասական իշխանության եւ դասական ընդդիմության հետ, եւ շատ կարեւոր է, որպեսզի քաղաքը ժողովրդավար կառավարելու համար ընդդիմությունը, հստակ ձևավորված ընդդիմությունը բալանսավորի իշխանությունը։ Ընտրական օրենսգրքի հայեցակարգը պատրաստ է քննարկման դրվելու ազգային ժողովի ֆրակցիաների հետ, ինչպես նաև, եթե չեմ սխալվում, օրերս կավարտվի սահմանադրական փոփոխության նախագիծը, եւ ես կարծում եմ, այս երկու փաստը թղթերի շուրջ էլ պետք է տեղի ունենան այն բանակցությունները, որոնք կբերեն արտերկրյա խորհրդանական ընտրությունների անցկացումը։ Երևանի ավականու ընտրությունները մի կողմից ունիկալ, մյուս կողմից տխուր էին։ Սա ընտրական համակարգերի միջազգային փորձագիտական կենտրոնի ղեկավար Ալեքսանդր Ցինկերի գնահատականն է 3 կայացած ավականու ընտրություններին։ Այս ընտրությունները դիտարկած միակ միջազգային դիտորդը ընտրատեղամասերում հանդարտ վիճակ է արձանագրել։ Ընտրությունների վերաբերյալ իր գնահատականներն է հնչեցրել նաև սոցիոլոգ Արուն Ադիբեկյանը։ Երևանի ավականու ընտրությունն առաջիններ ապրիլյան իշխանապողությունից հետո դրանով պայմանավորված ինտրիգային էր, թե ինչպես կկազմակերպվեն ու ինչպես կանցկացվեն, կարծում է ընտրական համակարգերի միջազգային փորձագիտական կենտրոնի նախագահ Ալեքսանդր Ցինկերը։ Նրան հենց այդ հանգամանքն է Երևան բերել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը բավական լավ աշխատեց։ Ուշագրավ էր, որ հանձնաժողովներում մեծ մասը ՀՀԿ-ականներ էին, բայց սաբոտաժ չեղավ։ Բոլոր ընտրատեղամասերը ճիշտ ժամանակին բացվեցին, նորմալ աշխատեցին։ Ընտրություններն օլիմպիական խաղերի են նմանվել, որտեղ կարևորը ոչ թե հաղթանակն է, այլ մասնակցությունը։ Ընտրողների զգալի մասը նորաստեղծ կուսակցությունների դաշինքների մասին պատկերացում չեն ունեցել, նշում է Ահարոն Ադիբեկյանը։ Նրան ընտրությունների ցածր մասնակցությունը մտածելու տեղիք է տվել։ Կարծում է, ընտրություններին չի մասնակցել ՀՀԿ-ի էլեկտորատը։ Փաստորեն ունենք էսկապիստների բավական մեծ բանը, որոնք անտարբեր են, ով կլինի, որտեղ վստահ չէ, ինչ որ մի բան կարող է փոխվի։ Երևանի ավականու ընտրությունները վարչապետ Նիկոլ Փաշինյանին ուղված վստահության հանրաքվեի վերածվեցին, կարծում է Ալեքսանդր Ցինկերը։ Մարդիկ գնում են կուսակցության առաջնորդի հետևից։ Մի կողմից սա մեծ հաղթանակ է, մյուս կողմից պատասխանատվություն։ Այսօր, երբ սկսի աշխատել ավականին, բոլոր ձախողումները քաղաքապետարանի աշխատանքի նկատմամբ բոլոր դժգոհություններն ուղղվելու են Փաշինյանին։ Նրա խոսքով զարմանալի չէ, որ ավական ընտրություններից հետո Փաշինյանը հայտարարեց կարճ ժամկետում ազգային ժողովի արտահերթ ընտրություններ անցկացնելու մասին։ Երևի Նիկոլ Փաշինյանը նայեց արդյունքներին ու հասկացավ, որ եկել է ժամանակը ու սպասել պետք չէ։ Ալեքսանդր Ցինկերի խոսքով հավանական է, այս տարի լրագրողների հետ հանդիպի նաև խորհրդարանական ընտրություններից հետո։ Իզաբելա Հովանիսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Օրվա մյուս իրադարձությունների մասին Երևանում ողնարկել է հայկական ակնաբուժության նախագծի եւ Լոս Անջելեսի մանկական հիվանդանոցի 16-րդ միջազգային համաժողովը նվիրված ակնաբուժությանը, նեոնատոլոգիային եւ ներզատաբանությանը։ Համաժողովին հրավիրված են մասնագետներ Միացյալ Նահանգներից, Եվրոպայից, ԱՊՀ երկրներից, Կովկասյան տարածաշրջանից, Կենտրոնական Ասիայից եւ Միջին Արևելքից։ Հայկական ակնաբուժության նախագիծը բարձրակ ակնաբուժական ծառայություն է մատուցում մեր բնակչությանը առողջապահական ծրագրերից վերածվելով սոցիալականի։ Պատմում եմ գործընկեր Հասմիկ Օհանյանը։
Նորարարական հարթակ, որտեղ 6 երկրի ավելի քան 60 խոսնակ, 10 երկրի 400 մասնագետ համախմբվել է քննարկելու բարձրորակ ակնաբուժական ծառայությունների հարցը։ Հայկական ակնաբուժության նախագծի եւ Լոս Անջելեսի մանկական հիվանդանոցի 16-րդ միջազգային համաժողովի շրջանակներում ներգրաված բարձրակարգ մասնագետները ժամանակակից սարքավորումների միջոցով հաջողությամբ իրականացնում են տեսողության խնդիրներ ունեցող մարդկանց անհրաժեշտ բուժ սպասարկում, հատուկ ուշադրություն դարձնելով սոցիալապես անապահովներին։ Սկրինինգ ծրագիր ենք իրականացնում երեխաների մոտ շլությունը հայտնաբերելու ուղղությամբ։ Բարձրորակ սարքավորումներով շրջում ենք դպրոցներում, լուսանկարում երեխաների աչքերը։ Սա հնարավորություն է տալիս հայտնաբերել անգամ ոչ ակնհայտ շլությունը։ Երկրորդ մասը սկսվելու է հոկտեմբերին Երևանում եւ բոլոր մարզերում, ընդհանուր մոտ 10,000 երեխա կնայվի այդ սարքերի միջոցով նաեւ, եւ ինձ թվում է շատ կարեւոր է, որ նայելուց հետո այդ երեխաները ուղեգրվեն կլինիկաներ հետագա ստուգման համար, որովհետեւ ցավոք սրտի ինչքան մենք հասկացանք, ծնողները շատ հետևողական չեն երեխաներին բժշկի տանելու։ Ռոջեր Օհանեսյանը կարևոր է համարում նաև Հայաստանյան թիմի ակնաբուժների լուրջ ներդրումը նախագծին։ Շաքարախտով տարապող հիվանդների հնարավոր կուրությունը կանխարգելող ծրագիր կա։ Գործարկել են նաև շարժական ակնաբուժարանները։ Ծրագրերն իրականացվում են Լոս Անջելեսի մանկական հիվանդանոցի ակտիվ օժանդակությամբ։ Ամեն տարի փորձում ենք ավելին անել Հայաստանի երեխաների համար։ Այս տարի տեխնոլոգիապես ավելի հագեցնելու ենք մեր մատուցվող ծառայությունները, վերապատրաստելու ենք հայ բժիշկներին եւ բուժքույրերին։ Համաժողովում կներկայացվեն նաև ակնաբուժության ոլորտում նոր հետազոտությունները, լավագույն փորձը։ Հասմիկ Օհանյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Թողարկման ավարտին մեկ լուր մարզաշխարից ազատ ոչինչ շամարտի Հայաստանի հավաքականը 2 բրոնզե մեդալ է նվաճել Սլովակիայում ընթացող աշխարհի առաջնությունում։ Մեր մարզիկներից պատվո հարթակի 3-րդ աստիճանին են կանգնել 57 կիլոգրամ քաշային Արսեն Հարությունյանը եւ 61 կիլոգրամ քաշային Վազգեն Թևանյանը։ Բրոնզե մեդալի համար պայքարում Հարությունյանը 16-4 հաշվով պարտության է մատնել կորեացի Հենսյու Չոյին, իսկ Թևանյանը 9-3 հաշվով հաղթել է Ուզբեկստանը ներկայացնող Աբոս Ռախմոնովին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ աշխարհի առաջնությունում մեր հունարոմեականները նվաճել էին 3 մեդալ, որից մեկը ոսկե, երկուսը արծաթե։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով խաղաղ գիշերցը տեսություն։